Արտակ Արսենի Ավանեսյան։ Ծնվել է 2000 թվականի դեկտեմբերի 26-ին քաղաք Արմավիրում։ Սովորել է Արմավիրի թիվ 1 դպրոցում, այնուհետև կրթությունը շարունակել է Արմավիրի պետական ինդուստրիալ մանկավարժական քոլեջի խոհարարական բաժնում։ 2019 թվականի հունվարի 13-ին զորակոչվել է բանակ։ Սկզբում 6 ամիս ծառայել է Ստեփանակերտում, 2019 թվականի օգոստոսին տեղափոխվել է Երևան ծառայելու հատուկ նշանակության ջոկատում։ Սպորտով զբաղվել է 4 տարեկանից, հաճախել է Արմավիրի մարզադպրոց, սկզբում թեթև ատլետիկա, հետո 8 տարեկանից ազատ ոճի իմշամարտ։ Մասնակցել է տարբեր մրցաշարերի, ունեցել է բազմաթիվ պարգևներ։ Զոհվել է հոկտեմբերի 20-ին Սանասար շրջանի Սարինտակ գյուղում։ Աճյունը գտնվել է 2021 թվականի փետրվարի 1-ին, հուղարկավորվել է Արմավիրի քաղաքային Պանթեոնում։